Ողջույն սիրելիներ, բարի եկած եք համազգայնի հարթակ, շնորհակալ ենք, որ միացաք մեզի, եւ մեր այսօրվան նյութն է համազգայնի Սոս Սարգսյանի անվան թատերախումբը եւ մեր հյուրերն են թատերախումբի գարգարուն անդամներ Դավիթ Հակոբյան եւ Ալլա Սահակյան։ Բարի եկած եք։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Շատ Ասում փառք, այո, շատ ուրախ ենք, որ միացած եք մեզի, հարգելի Դավիթ եւ Ալլա, եւ այսօր շատ հետաքրքրական զրույց մը պիտի ունենանք մենք թատերախումբի մասին, ծեր հետաքրքրություններուն եւ ծեր հսկայական փորձառություններու մասին։ Տերասանները քիչ առաջ կխոսեինք Դավիթին հետ, տերասանները ամենեն հետաքրքրական արվեստագետներն են։ Ամենեն հաճելի, ամենեն ավելի մթնոլորտ ստեղծող, ամենեն ավելի վարվրուն եւ իրենց նույնիսկ մեկ նախընթացությունը այնքան համով գել է, որ բոլորին կգաբե ծեր ներկայությունը, ծեր խոսքերը։ Ձեր թատերական փորձառություններում մասին անշուշտ պիտի խոսենք քիչ վերջը, բայց գուզեմ նաեւ ասել հետեւյալը։ Ուրեմն այս ճգնաժամի վիճակներում մեջ մշակույթը թատրոնը անշուշտ փոխադրվեցավ արցանց դաշտ, շարունակելով բահել ուրեմն աշխուժությունը, նոր ծրագրեր միշտ ծրական դրամատուրգություն փոխանցելով։ Ինչպիսի նոր ծրագրեր ստեղծեց համազգայնի Սոս Սարգսյան անվան թատերախումբը, հրամեցեք Դավիթ։ Ուրեմն նախ շատ ցավում եմ, որ այս ամեն ինչը տեղի ունեցավ, որտեղ թատրոնը ինքը on-line հարթակի երևույթ չէ։ Թատրոնը ինքը անմիջական կենթան շփման երևույթ է։ Թատրոնը չի կարող առանց հանդիսատեսի աչքերի մեջ նայելու կայանալ։ Այնպես որ սա թատրոնի համար նորմալ վիճակ չէ։ Չեմ կարծում, որ սա ճիշտ ձև է, բայց բոլոր դեպքերում թատրոնները բոլորն էլ կարողացան ինչ-որ ձևեր գտնել հանդիսատեսի հետ կապը պահպանելու համար։ Եւ համազգային թատրոնն էլ հետաքրքիր մի քանի ծրագիր արեց։ Մեկը առականի է կոչվում, այդ առականին մենք թատերախմբի համարյա բոլոր անդամները մասնակցեցին եւ հանդիսատեսի հետ կապ հաստատվեց եւ այսպես նոր մի տեսակ նոր ֆորմատի մեջ, նոր ձևի մեջ, որից հետո հիմա շատ շուտով կարծում եմ, շատ շուտով մոտորերս կլինի Վարշամ Գևորգյանի կազմակերպած կյանքի հին հռոմեական ճանապարհի վրա Վահան Թոթևունցի ստեղծագործությունների հիման վրա նորից on-line ֆիլմ համազգայինի մասնակցությամբ on-line է նորեն, on-line ֆիլմ։ Այո, on-line ֆիլմ կլինի առցանց ֆիլմ է, որին մասնակցում են մեր եւ շատ հետաքրքիր է ձևը, ինչով է հետաքրքիր, որ նկարահանումները անում են համարյա խմբի բոլոր անդամները։ Իրենք իրենց հեռախոսներով նկարում են, այդ բոլորը հավաքվում է միտեղ, իրար հետ համադրություն է ստեղծվում, կարծում եմ, որ շատ հետաքրքիր մի բան ենք տեսնելու։ Այսինքն փորձեր չեք անում, փեմի վրա փորձեր չլար։ Չէ, փեմի վրա փորձեր չեն, դրանք նկարահանումներ են, 2 հոգով, 1 հոգով, 3 հոգով գուցե կա նաև տեսարաններ, եւ այդ բոլորը հավաքվում է միտեղ, մոնտաժ է արվում, համադրություն է ստեղծվում եւ կարծում եմ շատ հետաքրքիր ֆիլմ ենք ունենալու շուտով։ Այդպես չի ալա, դու կարծեմ մասնակցում ես, չէ՞ այդ ֆիլմին։ Ալան ալվաստացի։ Ես ուզում եմ մի քիչ էլ ես հետաքրքիր ձևով ծավալվել այդ ծրագրի շուրջ։ Մենք առականիով մասնակցեցինք, այն առաջին օրերն էր համավարակի, որ դեռ կարելի էր փոքր խմբերով հեռավորություն պահպանելով նկարահանել, այնուհետև սկսվեց ավելի դժվար օրեր, երբ որ համատեղ մի քանի հոգով դժվար է լինում փորձեր, նկարահանումներ եւ երբ սկսեցինք այս process-ը Թոթովենցի կյանքի հին հռոմեական ճանապարհի վրա ստեղծագործության հիման վրա այդ ֆիլմի ձևը սկսեցի նկարահանել, ես ինքս մոր կերպարը պետք է խաղայի եւ շատ ոգևած կերպով նկարահանում էի գործողություններ, բնության պատկերներ, այսինքն այն ամենը, ինչ որ հնարավոր էր եւ պետք էր ֆիլմի համար եւ համավարակի այդ ավելի
գնացող օրերին հասկացա, որ համընդհանուր տեսարաններին չէի կարող մասնակցել, բայց շարունակեցի որպես օպերատոր նկարահանումներ անել։ Այո։ Իսկ ալա Արագանին գները սրամ է։ Այո։ Ներեցեք ես իմ հեռախոսը։ Այո, Արագանին, որ նկարահանեցիք, ես բավական հետևեցա 16 կամ 17 հատ տարբեր արագներ կպատմեք, ընդհանրապես հայկական արագներ են, չէ՞։ Մխիթար, քոշ եւ այլն։ Հայկական արագներ չէին, փիլիսոփայական արագներ էին, թարգմաններ էին։ Այո, շատ իմաստուն հետաքրքիր արագներ են, ամեն դեպքում շատերը լսված չէին։ Եվ մեծ արձագանք գտավ արագների այդ նախագիծը։ Հիմա թատրոնը ուրիշ նախագիծել է անում, Բուկովսկու 100-ամյակի նվիրված իր բանաստեղծություններն են թատրոնում իր մեր դերասանախմբի եւ աշխատակազմի մասնակցությամբ թարգմանել եւ նկարահանել նորից, այդպես կմատուցենք հետաքրքիր, այս բոլորը պետք է համազգայնի on-line Facebook-յան էջում լինի եւ շուտով պրեմիերաները իրար հետևից կհաջորդեն։ Այո, հիանալի է, բայց շատ լավ է, այո։ Իսկ Թոթովենցը ինչպես որոշեցիք։ Թոթովենցը մանավանդ կյանքը հին հռոմեական ճանապարհի վրա գլուխ գործոցները մեկն է։ Այնտեղ եղբոր ամուսնության մասին կխոսի, իր մանկության մասին կխոսի, շատ հետաքրքրական է։ Այս նյութերը, որ պիտի փեմադրեք, պիտի գաբեք ներկայի հետ կամ ինչ առնչություններ։ Այո, այսինքն այդ ձևը, որ ընտրել է ռեժիսորը, նոր է եւ հետաքրքիր պետք է լինի, այսինքն մի բան, որ պատմողական ոճը պետք է պահպանվի, այսինքն դա պավեշտ պատմելու եւ տեսաշարի միջոցով։ Բնականաբար ընտրվել է 7 պատմվածք, 7 պատմության հիման վրա է արված այս ամենը եւ ամեն պատմություն ունի 5 րոպե տևողություն։ Մոտ օրերս կլինի պրեմիերան, արդեն համազգայնում հայտագիրը դրված է, որ շուտով պետք է լինի։ Ֆիլմը բոլորս անհամբեր սպասում ենք, քանի որ շատ սիրում ենք այս ստեղծագործությունը եւ հիմա առավել եւս, քանի որ այս օրերին հնարավորություն եղավ ինքնով ստեղծագործել։ Այո։ Կոմեդիայի ամեն դերասան մի մասնակցություն ունեն այդ նախագծի մեջ։ Այո, շատ հետաքրքրական է։ Սիրելի Թավիթ, ուրեմն ցեզի այս հարցումը, երբ որ դուք թատերական ներկայացումը կպատրաստեք կամ նույնիսկ կընտրեք, ինչպես տեղի կունենա այդ ընտրությունը եւ արդյոք բոլոր դերասանները կխաղան թե ամեն անգամ որոշ խումբ կխաղա այդ դվյալ ներկայացման մեջ։ Դե ամեն ինչ սկսվում է գրականությունից վերջին հաշվով, գրականությունից, երբ որ մենք հաստատվում է այն նյութը, որը պետք է բեմադրվի ապագայում։ Դերակատարների ընտրությունը կատարում է հենց բեմադրիչը ինքը, բեմադրող ռեժիսորը ինքը, եւ այնպես չի, որ մեր թատրոնը շատ մեծ քանակի դերասաններ շատ չունի, մենք բոլորս իրար հետ երևի մի 15-16 հոգի ենք, հա, ալա 18 հոգի ենք, այո, 18 հոգի ենք, այնպես է, որ մեր խումբը համաչափ զբաղվածություն ունի։ Եվ ընտրում ենք եւ նյութերն էլ, պիեսներն էլ ընտրում ենք հիմնականում մեր դերասանական կազմի գոյությունը հաշվի առնելով, թե ինչ նյութ ունենք այդ նյութի հիման վրա, որովհետեւ չենք կարող պարզապես ինքնական պիես վերցնել եւ հենց այնպես խաղալ, եթե մենք դրա դերակատարները չունենք։ Եվ կարծում եմ մենք վերջին մի տարին ցավոք սրտի այս կովիդը եկավ եւ այսպես մեր ընթացքը կասեցրեց, վերջին տարվա ընթացքում, մեկ տարվա ընթացքում մենք թողալան չթողի սուտ ասեմ, երևի թե 10 քանի ծրագիր ունեցանք, չէ՞, փորձասենյակային ներկայացումներն էլ իրար հետ համեմատած, իրար հետ հաշված։ Ես հիշում եմ, որ 6-7 ներկայացման ես եմ մասնակցել։ Այո, 6-7 ներկայացման։ Այնպես որ շատ հետաքրքիր վիճակ է, ափսոս այս COVID-19-ը եկավ եւ ընթացքը կանգնեց։ Բայց հուսանք, որ սա էլ ժամանակավոր բան է, ինչպես ամեն ինչ, անցնի եւ նորից վերադառնանք
Կնականոն կյանքին, Կնականոն կյանքին, այո։ Այո, շատ գավադամ որ ամեն բան անձողագի է։ Այո, իհարկե։ Դավիթ ջան, ուրեմն խոսենք COVID-19-ին առաջ։ Հիմա COVID-19-ին հետո չխոսենք, անգե առաջ։ Ինչպիսին է թատերական կյանքի վիճակը կամ թատրոնի վիճակը Հայաստանի մեջ վերջին տարիներուն։ Այո։ Շատ լավ, շնորհակալություն հարցի համար։ Ես հաճելիորեն ուրախ բան ասեմ, որովհետև վերջին տարիներին նկատվեց, որ թատերական կյանքը Երևանում սկսեց Հայաստանում ընդհանրապես եւ հատկապես Երևանում սկսեց շատ բուրըն աճ ապրել։ Դա ակնհայտ երևում էր հանդիսատեսի այցելություններից մեր դահլիճները։ Մենք մեկ տարվա մեջ վերջին տարիներին խաղում ենք տարեկան երևի թե 120-ից 140 ներկայացում, ցերեկային ներկայացումներն էլ հետը հաշված, եւ այդ ստատիստիկան ցույց է տալիս, որ 140 ներկայացմանը դահլիճի 87%-ը միշտ ներկա է, հանդիսատես կա։ Այսինքն սա նշանակում է, որ մի ներկայացման ավելի շատ, մի ներկայացման ավելի քիչ, բայց միջին պրսենտը 87% է կազմում, եւ սա ոչ միայն մեր թատրոնում էր այսպես, ես մի քանի թատրոնում եմ աշխատում, Փառք Աստծո, եւ Սունդուկյան թատրոն, եւ մեր թատրոնը, եւ Մալյան թատրոն, եւ Տիկնիկային թատրոն, Դրամատիկ թատրոն, Պարոնյա, բոլոր թատրոններում հետաքրքրվել եմ ես, հանդիսատեսի աճը շատանում է։ Եվ նորից պետք է ասեմ, ափսոս էս COVID-ը ընթացքը կանգնեցրեց։ Հիմա նորից դժվար է լինելու հանդիսատեսին դահլիճ բերելը, որովհետև մարդիկ վարժվում են ինչ-որ վիճակի, մարդիկ վախենում են այս վիճակից, բայց շատ հետաքրքիր էր եւ ինչն էր նաեւ հետաքրքիր։ Մեր երևանյան թատրոններից շատ-շատերը, մի քանիսը հատկապես արդեն միջազգային ասպարեզի նկրտումներ ցուցադրեցին։ Մեր թատրոնը բազմաթիվ հյուրախաղերով հանդես եկավ, փառատոնային հյուրախաղերով հանդես եկավ մի քանի երկրներում, շրջեցին, մեծ ծրագրեր ունեինք նաև, էլի ուրիշ հյուրախաղեր ունեինք, փառատոններ, բայց ցավոք սրտի ուրբաթ ավելի շուտ եկավ, քան շաբաթը։ Եվ բայց հուսամ, որ լավ է լինելու։ Այնպես որ թատերական կյանքը շատ աշխուժ էր վերջին տարիներին, շատ աշխուժ եւ դա շատ ուրախալի է։ Ես կհիշեմ, մենք ամեն տարի որ Հայաստան գերտանք, այնքան անմիջական է թատրոն երթալը, մեզի համար մանավանդ Ամերիկա հայերուն համար շատ հաճելի արի։ Քալաձադենը թատրոն կմտնես, հերացան գնես, թատրոնի դեր գաբահովես, ադի չեղավ մույսը կմտնես, ամբողջ կարծես թե քաղաքը կքալե, քալաձադեն օրինակ ընթացքին օ մտնեմ աս թատրոնը դիտեմ, թատրոնը մտնես, ծանոթներ կտեսնես, շատ հաճելի է, իսկապես չեմ դեռնալ բարերով բացառել ինչքան հոգեգան կոհացում կստանա սպասաշրջիկը կամ սպիրկահայ եւ որ գուքա Հայաստան։ Հիանալի բան է։ Ալա ջան, համազգայնի թատրոնը իր արժեքը ունի, շատ բարձր արժեք ունի Հայաստանի մեջ, գիտեմ։ Հիմա որ Դավիթը ասավ, գիտեմ բոլոր թատերական ներկայացումները նույն մագարտակի վրա չեն կրնարցնել, գա լավը, գա շատ լավը, կամ իջակը, կամ եւ այլն, բայց ընդհանրապես երևույթը շատ լավ է։ Համազգայնի թատրոնը անշուշտ լավերեն է, գիտեմ ադիգա որակ եւ խորունգ, այսպես խորացում ունեցող թատերական ներկայացումներ կներկայացնի։ Համազգայնի թատրոնի հետ կապված այստեղ աշխատանքները ուր գնեք ձեր փորձերը եւ ինչ կրնագսել գիտեմ որ շինարարական աշխատանք կա նոր շենք կգառուցվի համազգայնի համար ինչ կրնագսել ադոր մասին դե գարնակ մեզի քիչ բացատրություն տալ Այո, դե շենքը շարունակում է, շինարարական աշխատանքները շարունակվում են եւ մենք այս վերջերս նույնիսկ թե փոքրիկ ֆլեշմոբ ունեցանք, որ երեխաները հեռավորությունը պահպանելով ներկայացնում էին շենքը եւ փոքրիկ երաժշտական ակնարկ արեցին, այսպես դա տիկնիկային թատրոնն արել էր փոքրիկ երաժշտական համար եւ Էստաֆետը հանձնել էր համազգայինին եւ համազգայինն էլ փորձեց այդպիսի մի ակնարկով պատասխան տալ արդեն հարթակը կառուցում են մի խոսքով շատ շուտով արդեն ավելի
բուն մասի կանցնել շինարարական աշխատանքներին հիմա մենք հարցի մյուս մասը պատասխանեմ, որովհետև շինարարական մասով այսքանը շատ հաճախ մեր տնօրեն Արման Նավասարդյանը վիդեոները տեղադրում Facebook-յան էջում եւ պարբերաբար ներկայացնում է փուլ առ փուլ թե որ этаպում են գտնվում եւ մեր սիրելի հանդիսատեսը եթե համազգայինի էջ մտնի պարբերաբար կտեսնի թե մենք հիմա որ փուլում են գտնվում եւ նաեւ մոտիվացնում է որ սպասենք իհարկե շինարարական աշխատանքները շարունակվում են անկախ թատրոնի ստեղծագործական այս անկախ ներկայացումների լինել չլինելուն մենք հիմա նաեւ ստեղծագործական մի ուրիշ process-ի մեջ ենք դրա մասին կուզեի խոսել որ քանի որ ամեն ինչ անցավ on-line հարթակ եւ նախարարություն նաեւ քաջալերեց որ բացօթյա ներկայացումներ բացօթյա հանդիսություններ թույլատրեն անել եւ մեր թատրոնի նորակառույց շենքի այդ հարթակում տանիքում կարելի ասել որովհետեւ ծածկ դեռ չունենք նախապատրաստում ենք ներկայացում անել Դանիքի եւ այս ներկայացման մասին փոքրիկ կուզեի խոսել որ այդ ներկայացումը դեռ այո նախատեսվում էր 2 տարի առաջ անել Ժերար Փափազյանի վեմադրությամբ ոչինչից մեծ աղմուկ Շեքսպիրի եւ մենք երկու անգամ սկսեցինք փորձերը դադարեցրինք տարբեր պատճառներով որովհետեւ թատրոնը ուներ առաջնային նախագծեր այդ տարի նախատեսված եւ այլն բայց հիմա հասկացանք որ այս ներկայացումը իր ձևով կարող է հետաքրքիր բացօթյա ներկայացում լինել հաշվի առնելով այնտեղ մեծ տեսարաններ դիմակահանդեսի եւ այդ դիմակները օգտագործելով հիմա ռեժիսորը եւ նկարիչը փորձում են այդպիսի լուծում տալ որ հեռավորությունը պահպանելով այսինքն դիմակների լուծումը եւ նաեւ կրճատելով որպեսզի ներկայացումը տևի ժամ ու կես եւ չունենանք ընդմիջման հնարավորություն փոքր կազմով փորձենք խաղալ հիմա մենք on-line փորձեր ենք անում եւ այսպիսի առաջադրանք կա նաեւ որ տեքստը քանի որ մի որոշ մասը խնդիրների մասով յուրացրել ենք անգիր անենք որպեսզի քիչ հնարավորինս այնտեղ կարողանանք ներկա լինել փորձերին բայց միևնույնն է պետք է արվի եւ սպասում ենք որ օգոստոսին գուցեև արդեն երբ որ համավարակի տեմպերը իջնեն Հայաստանում որովհետեւ շատ դանդաղ են դեռ իջնում արդեն հնարավոր լինի փորձերը իրականացնել նորակառույց շենքի այդ հարթակում տանիքում եւ անհամբեր սպասում են արդեն շատ է դակրական է եւ դանիքի վրա հիանալի այո բացօթյա Իսկ ինչ վերաբերում է պարոն Հակոբյանն ասեց անցյալ տարվա ներկայացումների մասին եւ նախագծերի իսկապես շատ բուրներ համազգային այնպիսի մի տեմպ էր վերցրել որ բոլոր թատրոնները զարմանում էին թե քանի ներկայացումներ նոր նախագծեր ընթերցանություն ներկայացում էր նախատեսված անծանոթ պիեսներ էին կարդում այսինքն կիսով չափ բեմադրված կիսով չափ ընթերցանություն էր համարվում եւ ունենք փոքր բեմ այսինքն փոքր բեմ ունենք 50 հոգանոց հանդիսատեսի համար շատ տարբեր նախագծեր էին կարել եւ Պարոն Հակոբյանն էլ բեմադրություններ էր արել, մենք միասին հետաքրքիր շատ լավ ներկայացում ունեինք, որը շատ մեծ հաջողություն ունեցավ, ճշմարտությունը Ֆլորան Զելլերի, շատ հբարդություն է մեզ Պարոն Հակոբյանը եւ խաղում ենք մենք համազգայինի դերասանները եւ շատ հանդիսատեսը շատ սիրեց այդ ներկայացումը եւ մի խոսքով շատ Լորեցի Սամփոներ, Ազնավուրներ Հիմա պիտի խոսենք քիչ վերջ Ազնավուրի մասին, այո, անպայման, այո Դավիթ, ուրեմն հիմա ժամանակին թատերական ներկայացումները գիտեք, տասական մեր թատերակիները գրած են, օրինակ Սունտուկյանը, Հակոբ Բարոնյանը եւ այլն Անշուշտ օրվա հետ կապված, օրվա գենցաղի հետ կապված նյութեր գրած են եւ փեմի վրա այդոնք փեմատրած են եւ ժողովուրդը շատ սիրած է, որովհետեւ թատրոնը վերջի վերջո իրենց կյանքի մասն է, կյանք մնե թատրոնը։ Հիմա ներկայիս ունենք Հայաստանի մեջ թատերակիներ, որոնք գկրեն մեր այսօրվա կյանքի մասին, մեր այսօրվա հարցերու մասին, մեր այսօրվա ասենք դակնապներու մասին։
կգարձեք, որ հայ թատերակիրներ կան նոր քեղեցիկ գլուխ գործոցներ ստեղծող։ Շատ հետաքրքիր հարց եք տալիս Վիլմա ջան, իհարկե թատրոնը առանց գործող դրամատուրգիայի դառնում է մի քիչ այլ ձևի։ Շատ լավ է լինում, երբ որ կոնկրետ կողքիդ կա դրամատուրգ, որը ձեր ասածի պես հենց գրում է ժամանակակից գործեր։ Այո, Հայաստանում հիմա կան դրամատուրգներ, որոնք գրում են եւ շատ ակտիվ տպագրվում են մրցանակաբաշխություններ եղան նույնիսկ դրամատուրգների, բայց խնդիրը ինչումն է, որ միշտ չի որ այդ դրամատուրգիաները, այդ դրամատիկ գործերը համընկնում են քո թատրոնի խնդիրների հետ, քո թատրոնի ասելիքի, քո թատրոնի խաղաոճի։ Մենք օրինակ անցյալ տարի մի հետաքրքիր ձև ընտրեցինք, այսպես ասած, անդրադարձ ֆրանսիական ժամանակակից գրականության։ Եվ մենք ֆրանսիական գրականությունից երևի թե 6-7 պիես, միայն ֆրանսիական պիես արեցինք, հենց միայն Ֆլորիան Զելլերից արեցինք ճշմարտությունը սուտը, հայրը, մայրը, մի հատ էլ կարալա, որդին։ Մնաց զոքանչը անենք, բայց զոքանչը դեռ չի գրված, այդ պիեսը դեռ չի գրել Ֆլորիան Զելլերը։ Այո։ Եվ հիմա այս տարի օրինակ, այս տարի որոշել էինք փոխել մի քիչ եւ անցնել այլ դրամատուրգիայի, բայց on-line վիճակը մեզ ստիպեց մի քիչ այլ ձևի աշխատել, որովհետեւ արդեն այն ձևով ինչպես որ կար անհնար է, պայմանները թույլ չեն տալիս։ Բայց Հայաստանում այո կան եւ երիտասարդներ կան, որոնք գրում են, արդեն փորձարկվում են, տարբեր թատրոններում բեմադրվում են դրանք, մի երկու փորձ մեր թատրոնում էլ եղել, ժամանակակից դրամատուրգներից, դա Կարինե Խոդիկյանն է եղել, Գուրգեն Խանջյանն է եղել, բայց հիմա այս պահին մենք կոնկրետ երիտասարդ կամ ժամանակակից դրամատուրգի գործ չունենք մեր ծրագրում, բայց մյուս թատրոններում կա։ Պարոն Հակոբյան, Աստղիկ Սիմոնյանն էլ հաջողների։ Այո, Աստղիկ Սիմոնյանի գործերից էլ ունենք բեմադրած, մենք մինչև հիմա խաղացանկում ունենք այդ աշխատանքը, բայց այս պահին մեր թատրոնում ժամանակակից հայ գործող դրամատուրգներից չունենք, բայց մյուս թատրոններում կա։ Ռուսական թատրոնում կա, Պարոնյան թատրոնում կա, կարծեմ Պատանի հանդիսատեսի թատրոնում կա, այնպես որ աշխուժ է, այդ կյանքը աշխուժանում է կամաց-կամաց։ Այո, շատ լավ է, շատ լավ է։ Հիմա քանի որ կխոսենք այս նյութերու մասին, հիմա բոլորս լսած ենք, որ երբեմն կսենք, օ, այս կյանքը թատրոն է։ Թատրոնն ալ կյանք է։ Չէ, ես մի քիչ այլ կերպ եմ մտածում, դա մի քիչ թևավոր խոսքեր են ընդամենը, կյանքը թատրոն է, թատրոնը կյանք է, չգիտեմ ինչ է եւ այլն եւ այլն։ Ես մի քիչ այլ կերպ եմ մտածում, իմ խորին համոզմամբ թատրոնը իրականության հետ ոչ մի առնչություն չունի։ Թատրոնը այն մասին չէ, թե ինչ կեղտի մեջ ենք մենք ապրում։ Թատրոնը այն մասին է, թե որտեղ կուզեինք ապրել։ Որտեղ կուզեինք ապրել։ Թատրոնը այդ հեքիաթի մասին է։ Թատրոնը իրականության հետ վերջին հաշվով ոչ մի առնչություն չունի, որովհետև եթե իրականությունը ինչպես է որ ես եթե խաղում եմ արքալիր ու ամեն երեկո ողջ չեմ մահանում։ Սուտ է ուրեմն դա, չկա այդ տեսակ բան։ Պարզապես մենք պետք է կարողանանք իրականության արվեստի քողի մեջ թաքնված պատրանքը ցուցադրել։ Պատրանքը ցուցադրել։ Հապա Փանչունին իրական չէ, Երևան Օջանի Փանչունին։ Մեր երկիրը, ինչպես բոլոր երկիրները, լցված են փանջունիներով, շատ են լցված փանջունիներով, այո, ցավոք սրտի, դրա համար էլ այսօր այս վիճակի մեջ է երևի երկրագունդը։ Փանջունիները միշտ անպակաս են լինելու։ Իմիջիալոց փանջունի ասեցիր, Վիլմա հիշեցի, փանջունի Հայաստանում առաջինը ես խաղացի, շատ տարիներ առաջ խաղացի փանջունի, Մալյանի թատրոնում դեռևս այն ժամանակ համաշխարհային շատ վիդեոներ տեսնել ձեր խաղարկությունը Փանջունի։
Այո, շատ հետաքրքիր ներկայացում էր ստացվել։ Ցավոք սրտի փանջունիզմը դեռ հիմա էլ արդիական է։ Փանջունիզմը, փանջունի բառը հենց շատ հետաքրքիր է, ինքը ոչինչ չունի, այսինքն փանմը չունի։ Փանմը չունի, այո, Փանմը չունի, բայց գլխներուս բելա է լիբանանցուց ադիպ, էլի յանի։ Բանանահայերում ես կխոսիկ, այո։ Գիտեմ որ բանանալ կացած եք եւ աշխատած եք այդտեղ։ Այո, բախտը ունեցել եմ այնտեղ աշխատելու, այնտեղի թատրոնները վիճակել։ Այո։ Ալան ջան, քիչ խոսենք Ազնավուրի ու ծրագրի մասին։ Գիտեմ որ Ազնավուրի մասին աղոր թատերական ներկայացումը պատրաստած ես քուփե մատրուչյամբ։ Քիչ մենք այդ մասին խոսենք։ Ես բեմականացման հեղինակն եմ, գրական մասն եմ հավաքել, այսինքն իր Կյանքն է, Ազնավուրի կյանքի մասին էր։ Այո, Ազնավուրի կյանքի ինքնակենսագրական գրքերի, հոդվածների, այսինքն այն ամենը ինչ հնարավոր էր, ինչ որ կարող էի իրենից որպես գրականյութ վերցնել։ Եվ նաև սկսեցի ռեժիսորական աշխատանքները անել, փորձերի, որովհետև քանի որ ինքը ներկայացումը երաժշտական էր, կենթանի նվագակցությամբ եւ գրական նյութից նաև ծնվեց թե ինչ որ ստեղծագործությունը պետք է կատարվեր որ տեսարանից հետո, այսինքն տեսարան պատկերացնում է երաժշտական լուծումներով սկիզբը, ավարտ եւ այլն։ Այդպես եւ նախագիծը համազգայնում ներկայացրեցին Գարիկ Հյոսյանի Ջազ քարյակի հետ համատեղ, այսինքն ամբողջ նվագակցական մասը իրենք էին անում, Գարի լուծումներով, առանժմենտով, նոր Ազնավուրյան առանժմենտով, այդպես եւ շատ մեծ հաջողություն ունեցավ։ Իհարկե Նարինեն էլ ներկայացման բեմադրությունն է արել։ Նարինե Գրիգորյան։ Այո։ Որ գեղարվեստական ղեկավարն է, չէ՞։ Այո, որպես գեղարվեստական ղեկավար նաև որովհետև պետք էր նաև ասելիքի մեջ ինչ-որ սրացումներ տալ եւ այլն, բայց շատ մեծ աշխատանք էր տևական, որովհետև Ազնավուրից չես իմանում որ մասը կտրես, այդ որ հիշում եմ ամիսների ընթացքում թե ինչպես էր խմորվում այդ գրական մասը, շատ դժվար էր, որովհետև ամեն ինչ ուզում ես ցույց տալ, ամեն ինչ ուզում ես պատմել, ամեն ինչ այո, բայց դա որպես թատրոն որպես ներկայացում մատուցել, արդեն պետք էր մեծ բան անցներ, ճանապարհ անցներ, որպեսզի դառնա ներկայացման նյութ։ Այդպես ունեցանք հնարավորություն մեկ անգամ խաղալու, քանի որ ներկայացումը ինքը մեծ հաճույք է եւ թանկ հաճույք է համակարգի համար։ Հավանաբար վերջնորեն կխաղաք։ Այո, նոր թատրոնում ավելի հաճախ կարծում եմ, քանի որ ունենանք ավելի մեր ձայնային սարքավորումները, որը համազգային կլինեն եւ ավելի հարմար պայմաններով իհարկե։ Մենք ամսի 14-ին արդեն նախատեսել էինք նորից ներկայացումը խաղալ եւ արտավազդի էինք ներկայացված եւ ամբողջ դահլիճը վաճառված էր, սպասում էինք, բայց համավարակի պատճառով բնականաբար հետաձգվեց։ Բայց գիտեմ որ այո, գիտեմ որ նաեւ Գարին ամուսինը դե եւ միասին դուք աղոր ջազ երաժշտության համերգներ դված եք եւ գիտեմ որ դու շատ լավ երգես ջազ, ինչպես է սկսավ ջազի մոդեցումը եւ հետաքրքրությունը։ Դե դա շատ վաղուց էր, ես միշտ սիրել եմ ջազային երաժշտություն, թեև թատերական ինստիտուտից հետո կոնսերվատորիան որպես դասական վոկալ երգչուհի եմ ավարտել, բայց իմ հանդիպումների ժամանակ այդպես ներկայացրեցի իմ ստեղծագործություններ, փոքրիկ ձայնագրություններ ունեի, իրեն դուր եկավ, ասեց հետաքրքիր ոճ ունես, դասական ջազի հետաքրքիր տեմբր ունես եւ սկսեցինք աշխատել, հետո այսպես սկսվեց նաեւ մեր բաղությունը, աշխատանք եւ ընտանիք եւ արդեն 8 տարի միասին կարելի ասել համատեղ աշխատում ենք նաեւ
մենք նույնպես ունենք շատ համերգներ մարտ ամսին, ապրիլին էր նախատեսված, հետաձգվեցին բոլորը եւ չգիտեմ երբ կլինի, որովհետեւ դեռ բացօթյա փոքրիկ ներկայացումներ փոքր կազմով հնարավոր է պատկերացնել, բայց մենք ունեինք մարտի 19-ին, մարտի 14-ին 13-ին ներողություն համերգ ֆիլարմոնիայում Արամ Խաչատրյան հետաձգվել է եւ սպասում ենք թույլատրության։ Մի խոսքով, այդպես մի ստեղծագործական կյանքը նաեւ այս կողմով է շարունակվում, երբ մենք փորձեր ենք անում, հիմա էլ նոր ծրագրի վրա աշխատում եմ։ Ալա։ Հա։ Ալա, մի հատ հարց կարելի է։ Այո, իհարկե։ Ալա ջազը օգնեց որ Գարիին գտնես, թե Գարին օգնեց ջազը գտնես։ Ասի շատ լավ հարց էր։ Ես անկեղծ որ լինեմ ջազը երևի թե օգնեց որ Գարիին գտնեմ, բայց երբևէ չեմ մտածել որ այ Գարի գնամ իր հետ անպայման շատ պատահական է եղել մեր հանդիպումը, շատ պատահական։ Ես նույնիսկ չէի էլ ենթադրում որ օրինակ Գարի Քյոսյանը Հայաստանում է ապրում, պատահական եկեղեցում եմ հանդիպել, բարևեցի անցա, այդպես հետադարձին տեսա որ այսպես Շատ պատահական։ Անգլերով գսեն it was meant to be, չէ՞։ Այդպես մի բան է։ Երեք ճակատագրական։ Այո։ Բայց լավ էր որ իրեն սկսեց հետաքրքրել իմ անձը եւ սկսեց հետաքրքրվել թե ով եմ, ինչ եմ, ինչ զբաղմունք ունեմ, ինչով եմ հետաքրքրվում եւ դերասանուհի, թե երգչուհի, թե ասմունք։ Այո, եւ այդպես կամած ես մենք ընկերություն ենք անում, ես մի 6 ամիս շարունակ իրեն պարոն Քյոսյանն էի դիմում, որովհետև կոլեգաներ էինք զուտ։ Այդպես մի օր Գարին ասեց, Երիկ չի ինձ ասեց պարոն Քյոսյան, ես կամած Շատ է դաշնագիր։ Նաև ունեմ մի դստրիկ 7 տարեկան շուտով կլինի։ Աստված բայ, այո։ Դավիթ ջան, Ջանա։ Դուք Սոս Սարգսյանին հետ աշխատած եք։ Այո, իհարկե։ Թատրոնի բացման օրվանից միասին։ Եվ ինչ հետաքրքրական կամ հատկանշական բան ունիք պատմելիք իր մասին։ Ես ճանաչած եմ Սոս Սարգսյանը, Հայաստան ապրածադենս Բնականաբար։ Ես ընդհանրապես ես ճակատագրից շատ գոհ եմ, որ իմ կյանքը այնպես է դասավորվել, որ ես միշտ հայտնվել եմ այնտեղ, որտեղ նոր բան է հիմնադրվում, նոր թատրոն։ Ես պետական թատրոնում աշխատել եմ վերջնականապես միայն, ինչ ասեմ, 2003 թվից, եթե կարելի է այդպես ասել, 2000 թվից, որովհետև մինչ այդ միշտ նոր թատրոնների հիմնադրման process-ների մեջ եմ եղել։ Եղել եմ Մայլանի թատրոնի հիմնադիրներից մեկը, եղել եմ Սոս Սարգսյանի թատրոնի հիմնադիրներից մեկը, մասնակցել եմ այլ թատրոնների հիմնադրման, ինչու՞ չէ Բեյրութում նոր խումբ եմ հավաքել երիտասարդական, այստեղ էլ իմ խումբն եմ ունեցել Եռանկյունի իմ գոլեգաների հետ միասին եւ վերջապես համազգային թատրոն Սոսի հետ ծանոթացել ենք 92 թվականին 1992-ին, երբ որ ինքը սկսել էր արդեն համազգային թատրոնի կազմավորման աշխատանքները եւ այդպես հրավիրվեցի եւ մասնակցեցի առաջին ներկայացումներից սկսալ մասնակցել եմ երևի թե բոլոր ներկայացումները մեն ժամանակ, երևի թե բոլորում, հետո մինչև չհասկացա երբ տարիքս առա, արդեն սկսեցին միայն բիձեքի դերել տար ինձ, Ջահել եք ինչ տարիքս արա, եւ իմ աշակերտներն են արդեն բեմում շատ ավելի ակտիվ, որի համար շատ ավելի ուրախ եմ ու շատ ավելի հպարտ Եվ Ալանան դեր աշակերտուին եղավ, Ալան նույնպես Ալա ինչպես էր իբրև թասադու, թասախոս, տադերական եւ այլն, պատմեմ էզի Դավիթ Հակոբյանի մասին Ես էլ ասեմ, որ մեր թատերախումբը, որ հիմա կա համազգայինում, մի մասը Սոս Սարգսյանի դերասանական կուրսն է ավարտել, որտեղ նաև դասախոսում էր մեր սիրելի պարոն Հակոբյան։ Այսինքն մենք ունեցել ենք երկու կարևոր հիմնական դասախոս Սոս Սարգսյանը, պարոն Հակոբյանը, Դավիթ Հակոբյանը եւ ունենք նաև Ջեմա Մարտիրոսյան, բայց հիմնական ծավալուն աշխատանքը, որ մեզ որպես դերասան
կրթել է դա եղել է Դավիթ Հակոբյանի աշխատանքը։ Եվ մենք էլ ես կարող եմ ասել, մենք էլ այն երջանիկներից ենք, այն բախտավորներից ենք, որ Դավիթ Հակոբյանի թեթև ձեռքով եւ խիստ հսկողությամբ մեզ թրծեց որպես դերասան։ Ես անկեղծ եմ ասում, որ այդ 4 տարիները, որ մենք միասին սովորել ենք, մենք սպունգի պես քաշում էինք, թե ինչպես պետք է դերասանը լինի, ինչ հմտություններ պետք է ունենա, ինչպես պետք է ինքն իրան կրթի, որովհետև տեսնում էինք մեր կողքին գործող փայլուն դերասան, դասերից հետո գնում էինք ներքև համազգային թատրոն եւ պարոն Հակոբյանն այդ ժամանակ խաղում էր գուցե փրկվենք ներկայացում Օսկար եւ այլն, այսինքն որ աչքիդ առաջ ունես փայլուն օրինակ դերասանի եւ իր ասած խոսքը այնքան անմիջական ու պարզ միանգամից դաջվում է այդ խնդիրները, այդ միջոցը, թե ինչպես պետք է դու մատուցես դերը եւ իհարկե Սոս Սարգսյանի այսպես ասած գեղարվեստական ամփոփմամբ, որովհետեւ նրանք տարբեր բաներ էին տալիս, բայց դերասան սարքելու համար պետք է ամենօրյա քրտնաջան աշխատանք, այսինքն դա շատ տևական ու շատ հետաքրքիր գործ է, որը պարոն Հակոբյանը այնպես փայլուն է տիրապետում, իդեպ շատ քիչ է պատահում, որ դերասանը լինի եւ տաղանդավոր եւ լինի լավ մանկավարժ։ Մեր պարագայում մեր բախտը բերեց ու հիմա մենք միասին արդեն տարիներ շարունակ խաղում ենք պարոն Հակոբյանի հետ, արդեն որպես գոլեգաներ, բեմում, վերջերս էլ ունեցանք նաեւ Մոպասանի Փափլիկը ներկայացումը, որտեղ գիտեմ Մոպասան, այո, Փափլիկ դրանից առաջ կոմս-կոմսուհի ենք փրկության կրծին էիք մեջ, չէ՞ Փափլիկի մեջ։ Դիմում ենք խաղացել նույնիսկ միասին, այսինքն տարբեր ոլորտների մեջ ու կողքը տեսնում ես, որ դերասանից սովորում ես եւ նաեւ մի բան էլ կա հիմա արդեն, որ ինքը քանի որ պատրաստել է իր դերասաններին ու ազատ ճանապարհ է բացել, նաեւ երբեմն նույնիսկ ոգևորության այդ փայլ է տեսնում աչքերի մեջ, որ այո, շատ դրական է, այո։ Ներկայացման ժամանակ պարոն Հակոբյանը լավ ասում։ Ես ինձ լավ եմ, շուրջ բոլորս իմ դերասան, իմ օքեր, իմ ստեղծած դերասան։ Թե թուն թե Դավիթը խաղացած եք ֆիլմերու մեջ։ Ես ինքս շատ մեծ սիրահար եմ թե թատրոնի, մանավանդ թատրոնի եւ նաեւ անշուշտ ֆիլմերու։ Ինչ վիճակի մեջ է հիմա հայկական ֆիլմը։ Թատրոնը գիտեմ լավ ցերկերու մեջ է, բայց հայկական ֆիլմը ինչ կացության մեջ է կամ ինչ դժվարություններ կան, երբ որ թեմատիկը կամ պրոդյուսերը գուզե ֆիլմը ստեղծել։ Պարոն Հակոբյանը վերջերս իհարկե ավելի շատ է խաղացել, ինձ թվում է ինքը ավելի հետաքրքիր բաներ կպատմի։ Ո՞ր մեկ ֆիլմերի մեջ խաղացաք Հակոբյան։ Ցավոք սրտի ուրեմն կինոն ավելի դաժան շարունակություն ունեցավ Հայաստանի մեջ, քան թատրոնը։ Թատրոնը, եթե իր այսպես ասած հանգամանքները փոխվեցին թատրոնի համար պարզապես, բայց թատրոնը ինքը կար իր ձևի մեջ, իր որոշակի պետական հովանավորչությամբ, որոշակի եւ մի քիչ լավ, մի քիչ վատ շարունակեց եւ թատրոնը շատ արագ ոտի կանգնեց։ Բայց կինոն մի քիչ ավելի հզոր ծախսի, մեծ կազմակերպվածության, պետական լուրջ հովանավորչության կարիք զգացող արվեստ է եւ մի պահ մեր կինոն սկսեց կաղալ, եթե կարելի է այդպես ասել, եթե կարելի է։ Բայց այնպես չի, որ բան չարվեց եւ բան չի արվում։ Հիմա էլ արվում է եւ հիմա շատ ուրախ եմ, որ Հայաստանում տեղի են ունենում դրսի կինոստուդիաների, դրսի կոմպանիների հետ համատեղ արտադրության աշխատանքներ։ Արդեն ես առիթ եմ ունեցել այդ տեսակ մի քանի պրոյեկտի մեջ մասնակցելու։ Տարի ու կես առաջ ես, մեր թատրոնից ես, Արմանը եւ Նարինե Գրիգորյանը մասնակցեցինք ֆրանսահայ մեր գոլեգայի նկարած ֆիլմում, որը Հայաստան, Բելգիա, Ֆրանսիա համատեղ աշխատանք էր, շատ հետաքրքիր ֆիլմ է ստացվել։ Ո՞ր ֆիլմն էր ադի։ Պայմանական վերնագիրը մինչև Քամին դաթարի, ինչ այդպես Ղարաբաղի մասին ֆիլմ է, թե ինչու Ղարաբաղի օդանավակայանը չի աշխատում, ինչու թռիչքներ չկան, եւ մենք խաղացինք եւ ինքը շատ հետաքրքիր ֆիլմ է, այս տարի այդ ֆիլմը ի պատիվ մեզ բոլորիս ընդունվեց
Կաննի փառատոնի մրցութային ցուցակ։ Կաննի փառատոն եւ մենք երևի թե բարև ես եմ ֆիլմից հետո այդ տեսակ ֆիլմ չէին գունեցել, որ Կաննի փառատոնի մրցութային ցուցակ մտներ։ Դա Ֆրունզե Դովլաթյանի ֆիլմից հետո, այսինքն դա համարյա թե քանի տարի է, 50-60 տարի առաջ մեկ էլ ունեցել ենք այդ տեսակ հաջողություն, այս տարի եւ արդեն Արմանը Նշանյան ամերիկյան պրոդյուսինգով անում է այստեղ շատ հետաքրքիր ծրագրեր, դա դերասան Ժան Նշանյանի տղան է եւ շատ ֆիլմերը երբ պիտի հասնեն։ Դե ֆիլմերը նոր պատրաստ են արդեն։ Արման Նշանյանի ֆիլմի առաջին ցուցադրումը Ամերիկայի մեջ եղավ։ Դա Կոմիտասին նվիրված ֆիլմն էր, որը նկարվեց Հայաստանում եւ ոչ միայն Հայաստանում։ Ես էլ բախտ ունեցա մասնակցելու այդ ֆիլմի աշխատանքներին, կարծեմ մեր թատրոնից էլի մի քանիսը, Արմանը նորից, Նավասարդյան, կարծում Նարինեն էլ մասնակցեց, որքան հիշում եմ։ Ընդհանրապես համազգային թատրոնը ֆիլմի արտադրության ֆիլմային ծրագրերում շատ ակտիվ է, միշտ մեր դերասաններից գոնե մի քանի հոգի պարտադիր ներկա են որևէ նոր պրոյեկտի։ Հիմա ավարտեց, շուտով կավարտվի Երևանում ամերիկահայ մեր հայրենակցի Մայքլ Գյուրջյանի պրոյեկտը, որը նույնպես Արման Նշանյանի պրոդյուսինգով է եւ Հայաստանի հետ համատեղ, շատ հետաքրքիր թեմա է, շատ հետաքրքիր թեմա է, շատ ցավոտ թեմա է, դա 1946 թվականին, երբ որ Սովետ միությունը կազմակերպեց հայերի ներգաղթը Հայաստան եւ ցավոք սրտի այդ ներգաղթը դժբախտություն դարձավ ներգաղթյալների գլխին, մի մասը այդ մարդկանց, այդ մեր հայրենակիցների նետվեցին Սիբիրի բանտերը, մի մասը տեղական բանտերը, մի խոսքով շատ ծանր ճակատագիր ունեցավ այդ ներգաղթը 1946 թվականին, այդ դարաշրջանի մասին է այդ ֆիլմը եւ հաճույքով աշխատել ենք նորից խաղում են Արման Նավասարդյանը, Դավիթ Հակոբյանը, մեր թատրոնից Կարինե Ջանջուղազյանը, Նարինե Գրիգորյանը, այո, համազգայինը շատ ակտիվ է կինո բաներում, այո, եւ ես շատ ուրախ եւ հպարտ եմ դրա համար, շատ հպարտ եմ։ Դավիթ ջան, քեզ ուրիշ բան պիտի հարցնեմ, հիմա միտքս եկավ, քանի կխոսեիր, ցավոտ թեմա է էսի։ Ինչպես հիմա դուք բավական աշխույժ եք Հայաստանի մեջ, հայտնի դերասաններ եք եւ ծեր հանդիսադեսը Հայաստանցին է։ Հիմա ֆիլմերու մասին չեմ խոսի, թատրոնի մասին։ Հիմա որ ֆիլմերը գնենք, ֆիլմը ավելի հասնի սփյուռք, չէ՞։ Եվ գիտեք որ մենք գարիք ունենք այս ֆիլմերուն։ Սփյուռքը գարիք ունի, պետք ունի ահավոր ձևով հայկական ֆիլմերու։ Ինչպես պիտի հասնեք սփյուռքը հայուն ցուկ։ Ծեր վրա բարդականություն է ասեք, ադանը բարդականություն գիտեմ։ Բայց ինչպես ֆիլմը, դուք գիտեք, որ նաև լեզվի հարց կա։ Այո։ Դուք կմտածեք այդ որ մասին իբրև համասկայնի թադերախոս։ Ինչպես հասնեք։ Գիտեք ինչպես ֆիլմա ջան։ Հիմա մեկ կատակ ենք անում, բայց դա աստված որ շուտով գա մի այնտեսակ ժամանակ, որ ես օրինակ շատ եմ հույսս վառ է այդ իմաստով, որ Տիգրան Մեծից հետո երբեք հայերը այսպես միասին լինելու հնարավորություն չեն ունեցել։ Եվ որքան շատ միասին լինենք, այնքան շատ շուտով ծնվելու է այն լեզուն, որը բոլորիս հասկանալի է։ Ճիշտ, այո։ Ես մեկ կատակով ասում եմ, ես ոչ արևելահայերեն եմ խոսում, ոչ արևմտահայերեն, ես խոսում եմ արև մտավ ելավ հայերենով։ Երանի մեր լեզուն մի օր ուզենք թե չուզենք, բայց կյանքը դա է ապացուցում, որ շուտով ծնվելու է մի լեզու, որը բոլորիս հասկանալի է։ Եվ դրա դեմ առնել չենք կարող մենք ոչ էլ զորով պետք է պահպանենք այս մեկը կամ այն մեկը, այդ զորով չի լինում։ Լեզուն ինքը կենդանի օրգանիզմ է եւ զարգանում է այնպես ինչպես որ պետք է պահանջում է տրվյալ ժամանակաշրջանը եւ ապրելակերպը։ Հիմա կինոն իհարկե շատ բան արևմտահայերի համար դեռ արևելահայերենը այնքան հասկանալի չէ,
շատ բան արևելահայերի համար հասկանալի չէ գուցե, բայց արևելահայերը ավելի շատ են լսել արևմուտքահայերեն, քան դուք արևելահայերը։ Բայց դուք էլ պետք է շատ նայեք մեր ֆիլմերը, որպեսզի կարողանաք վարժվել դրան։ Ֆիլմերը ձեր մոտ բերելու համար ձեր կազմակերպությունները պետք է դիմեն ֆիլմերի տերերին եւ ֆիլմերի տերերը բերեն ձեզ հետ համագործակցության կան։ Մենք դերասաններս այդտեղ ոչինչ չեն կարող անել։ Սա եւ մանավանդ մագարտակի աշխատանք է, այո, դա մեր անելիքը չէ, մենք ընդհանրապես կարող ենք ցանկանալ, որ լավ լինի եւ օգնել, որ լավ լինի, բայց արդեն շատ ֆիլմեր ցուցադրվում են։ Այո, վերջին տարիներ ավելի լավ է։ Այո, օրինակ դա ցածած է Գյանք ու գրիվին մեջ եւ անցյալով ինչպես սկսեի ցեզի Գյանք ու գրիվը այն հազվագյուտ ֆիլմերն է, որ շատ թվավ եւ մատչելի դարձավ մանավանդ սփյուռքահայ երդասարտության։ Սփյուռքահայ երդասարտությունը արձագանքեց այդ ֆիլմին։ Գիտեք, որովհետեւ այդ ֆիլմը քարոզություն չկար, թեփքեր կար, հետաքրքրական կար, սասպենս կար, անակնկալներ կար եւ լավ խաղարկություն կար, հիանալի բարձ եւ գեղեցիկ։ Այդ հրետորական ոճը չկար, գիտեք, այո։ Շատ ուրախ եմ, շատ ուրախ եմ, որ ստացվել է ֆիլմը, շատ ուրախ եմ, որ սիրվել է ֆիլմը։ Գիտեմ, ես մինչև հիմա դեռ այդ ֆիլմի հետ կապված նամակներ եմ ստանում տարբեր կայքերով, Facebook-ի վրա, Instagram-ի վրա, ես ինչ գիտեմ։ Նույնպես Lost and Found, օրինակ մենք աշակերտներ եւ մենք գտնենք Lost and Found in Armenia, որ Ալան մեջը խաղացած էր նաեւ, շատ հետաքրքրական արտագանք տված է նաեւ, այո։ Այո, շատ ուրախ եմ, շատ։ Այո։ Շատ։ Ալա ջան, այո, շատ հաճելի էր։ Ալա ջան, նոր դերասաններ եւ որ միանան տադերախումբին, համասկայնի տադերախումբին, ինչ պայմաններ գտնեք կամ ինչ են ձեր օրենքները, պայմանները, եթե նոր դերասանը գուզե միանալ։ Ինչ բանի Ալան ինչ եղավ։ Ալան ուր է։ Ալա, անետացար Ալա։ Ուր է Ալան։ Քնած Անջատվեց Ալայի կապը։ Ուրեմն հիմա գուքա գերեվի այդ Ալան հետ կմիանա։ Բարոն Հակոբյան, դուք պատասխանեք։ Լավ, փորձեմ ես պատասխանել այդ հարցին։ Այո, Ընդհանրապես բոլոր թատրոնները աշխատում են միշտ կապ պահպանել նոր կադրերի հետ, երիտասարդների հետ, այնտեղ փնտրելով իրենց ապագա դերասաններին։ Դերասաններն էլ շատ հաճույքով գալիս են եւ երիտասարդները փոքրիկ մասնակցություններ են ունենում, մեկը մի քիչ ավելի մեծ, մեկը մի քիչ ավելի փոքր։ Մենք շատ լուրջ ուշադրություն ենք դարձնում եւ այդպես էլ մենք արժվել ենք մեր վարպետներից նախկին, որոնք մեզ միշտ սովորեցին, օրինակ իմ վարպետները Մարատ Մարինոսյանը, Հենրիկ Մալյանը, ինչու՞ չէ Սոս Սարգսյանը, նաև ասում են, որ շատ կարևոր է մարդկային որակը, հետո նոր տաղանդը, շատ կարևոր է մարդկային որակը, որովհետև մեր գործը մարդկային փոխհարաբերությունների մասին է, մենք ինքներս դրա վարպետները պետք է դառնանք մարդկային փոխհարաբերություններ, եւ եթե մենք ինքներս չենք կարողանում իրար հետ փոխհարաբերվել, ուրեմն մեր արտադրանքը կեղծ է երեկոյան բեմի վրա, որտեղ մեր արտադրանքը հենց մարդկային փոխհարաբերություններ է։ Շատ կան երիտասարդներ, գալիս են հաճույքով մասնակցում են, շատերն ուզում են անպայման մեր թատրոնի անդամը դառնալ, բայց ցավոք սրտի մշտական աշխատանքի բոլորին չէ որ կարողանում ենք վերցնել, որտեղ դա կապված է ֆինանսական հարցերի հետ, բայց շատ մասնակցում են մեզ մոտ, այսպես ասած, ոչ մշտական աշխատանքով, ելույթավճար կոչված ձևով, այսպես ասենք, գալիս են եւ շատ մասնակցում են, եւ ովքեր որ ավելի ճկուն են, ավելի դիմացկուն են, ավելի նպատակասլաց են, նրանք անպայման մտնում են թատրոն վերջ։ Իսկ Դավիթ ջան, դուք որևէ նպաստ կստանաք Հայաստանի մշակութային նախարարութենեն։ Նյութական նպաստ։ Այո, շատ հիմա ասեմ, որ մեր վիճակը ինչպես է։ Եթե վստահ գիտեք, որ տնտեսական կացությունը շատ ծանր է ամբողջ աշխարհում, Հայաստանում նույնպես, բայց ի պատիվ մեր իշխանությունների պիտի ասեմ, որ մշակութային ոչ մի կազմակերպություն, այսինքն որոնք ֆինանսավորում էին պետության կողմից,
աշխատավարձի իմաստով, ինչպես եւ մենք, ոչ մի կազմակերպություն չի զրկվել այդ աշխատավարձից այս ընթացքում։ COVID-19-ի պատճառով ոչ մի դերասան առանց աշխատավարձի չի մնացել։ Բոլորը ստանում են, շարունակում են ստանալ, դա իհարկե պատիվ է բերում մեր իշխանություններին, մեր քաղաքական առաջնորդներին, որոնք աշխատում են չգնալ կրճատումների, եւ դա միայն մեր ասպարեզը չէ, դա ոչ միայն թատրոնն է, դա երաժշտական կազմակերպություններն են, դրանք մշակութային շատ կազմակերպություններ են, ես շատ ուրախ եմ դրա համար, եւ մենք էլ աշխատում ենք որքան հնարավոր է ակտիվ պահել, թեկուզ այս on-line կոչված տարածքում ակտիվ պահել մեր կապը հանդիսատեսի հետ, աշխատանքները շարունակել եւ ինչ որ ձևով օգտակար լինել իշխանություններին այս աշխատանքները բարեհաջող ավարտել։ Կուրկուրալ մշակույթի վրա, այո։ Այո։ Թավի ջան, հարցումը գա, երբեմն ուրեմն մեր հանդիսատեսները հարցումներ կհարցնեն, հարցումը գա գսե որևէ հետաքրքրական հիշողություններ կամ հետաքրքրական թեփում, որ բադահած է նկարահանումի ժամանակ, օրինակ Յանգու գրի ֆիլմի կամ նոր ֆիլմի նկարահանումի ժամանակ, որևէ հետաքրքրական հիշադակելի թեփում կա, որ գրնակ պատմել մեզի այդ մասին։ Այո, իհարկե։ Ուրեմն մի շատ հետաքրքիր պատմություն կա հենց Յանգու գրի ֆիլմի հետ կապված։ Նախ Մհերը Մկրտչյան, որ ինձ կանչեց փորձ անելու այդ դերի համար, պապիկի դերի համար, ես զարմանալի ձևով հանկարծ տեքստը տվեց, որ ես կարդամ, զգացի, որ հիմա սիրտս կպայթի ուրախությունից, որովհետև իմ բառերն է կարծես թե ոնց որ ես ասեմ այդ տեքստը, ես իմ խոսքերը լինի։ Նույնիսկ նկարահանումներից հետո ուսանողներս ինձ ասին, պարոն Հակոբյան, տեքստը դուք էիք գրել, չէ՞։ Ասում եմ, չէ, տեքստը այդպես գրված էր, զարմանալի ձևով շատ նման էր ինձ այդ ամեն ինչը։ Եվ երբ որ նկարահանումը եղավ, դե ինքը, եթե հիշում եք, տեսարանը շատ բուռն տեսարան է, շատ լարված, այսպես անդադար գնում գալիս է։ Հիմա փորձ ենք անում, մեկ-երկու փորձ եւ պետք է նկարվենք, դե կինոն թատրոնի պես չի, ամիսներով փորձ չես անում։ Եվ հիմա պետք է նկարվեմ, ռեժիսորը Մհերը համոտենում է ինձ, ասում է, Դավիթ ջան, լավ ես, որևէ բան չես ուզում, ամեն ինչ լավ, այնքան որ բան եմ զայրացած եմ, իրան թվում է թե ես շատ վատ եմ։ Վերջը նկարվեցի, պրծա եւ ասեց, լավ ես, վախեցած մոտեցել է ինձ, ասում, լավ ես, դու մի ասա, իրան լուր են տվել, որ ես տարիներ առաջ սրտի տագնապ եմ ունեցել։ Եվ կարող է հանկարծ այդ տեսարանից ես վատանամ, եւ առանց ինձ ասելու ինձանից թաքուն շտապօգնության մեքենա է կանչել նկարահանման հրապարակ, որ այդտեղից միանգամից ինձ տանեն հիվանդանոց, էլի։ Այդ բաժինը որ պարգանակ դիգրանի վրա, չի, այդ բաժինը։ Բայց պետք է ասեմ անկեղծորեն, ես իրական բարկացած չեմ եղել այդ ֆիլմի ժամանակ։ Վստահ եմ, որ դերասան եք։ Իմիջայլոց դիք փաստաթուղթ։ Չնայած Մհերը Մկրտչյան մինչև հիմա չի հավատում, որ ես իրական բարկացած չէի։ Ես այդ բաժինը որ դուք ես գիտեք քանի անգամ դիտած եմ այդ բաժինը։ Նոր դիտած եմ որ գիտես մի էշություն արա, որ ասում եք մի էշություն արա, բայց մի բան արա առանց վախի։ Այդ իսկապես հզոր է, շատ իրոք շատ լավ խաղցակ։ Ուրախ եմ։ Իրականությամբ դիգրանալ հիանալ, այդ բարձունակ շատ լավ խաղցավ, գիտեք որքան մարդիկ։ Այո, Տիգրանի դերակատարությունը շատ լավ։ Այո, եւ հայրենասիրական, եւ ընտանեկան, եւ love story, սիրային պատմությունը շատ հետաքրքրական է, շատ։ Այո, որովհետեւ ամեն ինչ շատ պարզ էր, ամեն ինչ եւ ճիշտ էր։ Ես միշտ ասում եմ, որ պատերազմի մասին ֆիլմ նկարելու համար, ենթադրենք պատերազմի արհավիրքը ցույց տալու համար պետք չէ ցույց տալ, թե ռազմի դաշտում ինչպես են ռումբերը պայթում, ինչպես են մարդիկ ուռա գոռում, հանուն հայրենիքի գոռում, պետք է ցույց տալ որևէ մեկի ողբերգությունը այդ պատերազմի պատճառով։
որևէ անձի ողբերգությունը այդ պատերազմի պատճառով։ Հիմա այնտեղ դա շատ առաջին պլանում հենց անձերի ողբերգությունն էր, մարդկանց ողբերգությունն էր, ոչ թե պատերազմն էր առաջին պլանում։ Ընտանիքներու քայքայումը, այո, ընտանիքների քայքայումը, որբերի առաջացում, առանց ամուսին մնացած կանայք, մի խոսքով դա է պատերազմի անհավիտքը, հենց դա է, ոչ թե շենքերի բելը, ոչ թե չգիտեմ ինչը։ Գիտեք ժամանակին Թավիթ ջան, ասի բիդսեմ 91-92 թվականներում, երբ որ Հայաստան գաբրեի, ես շատ հետաքրքրական հարցազրույց մըրի Ֆրունզիգի հետ, Մեհեր Մգրչյանի հետ։ Մեհեր Մգրչյանը նույն բանը ասավ, գիտեք նոր սկսած էր Ղարաբաղի պատերազմը 1988-ին թարմեր, 3 տարի հետո էր, ինձ ինչ ասավ, շատ լավ գիհիշեմ մինչև այսօր։ Ասավ, որ այս բոլոր երիտասարդները, որոնք կգրվին հիմա, պատերազմի եկան, գրվում են, եւ որ պատերազմը վերջանա, ասավ, այս երիտասարդները ինչ պիտի անեն։ Շատ հետաքրքրական հարցումն էր, եւ շատ լուրջ ողբերգություն է։ Լուրջ, այսինքն ես մինչև այսօր իր թեմքի արտահայտությունը, իր արտասանած բարերը մինչև այսօր գիշեմ։ Ես դունքացի գլխացավով մտածելով այդ հարցումի մասին, որ ինչ պիտի անե ժողովուրդը, որ պատերազմը վերջանա։ Հոնե որ գսկսի հարցերը, հոնե որ գսկսին հոգեգան մեծ դակնապները, շատ հետաքրքրական է։ Այդ մարդը որ գադագերգություններ խաղացած է, գարձեմ թե բավական նաև ողբերգական համուներ այսպես իր մեջը, այո, շատ մեծ։ Այո։ Լիբանան աբրածեք։ Քանի որ աբրածեք Լիբանան եւ աշխատած եք։ 3 տարի։ 3 տարի, այո։ Համասկայնի թատերախումբը մարզած է։ Այո, համասկայնի Կասպարի Պեկյան եւ մանկապատանեկան Արեգ խմբերը ղեկավարեցի եւ հասցրեցին նաեւ երիտասարդներին համախմբել եւ առանձին մեկ հատ ներկայացումել հենց երիտասարդներով արդեն անել, որոնցից շատերը այսօր համասկայնի խմբի դերասաններ են, բեմադրիչներ են եւ ուրախ եմ դրա համար։ Այդ աշխատանքը սկսել էր դեռևս Արեգ մանկապատանեկանը, դեռևս Վիգենը Ստեփանյան, ինձանից առաջ, այո, Վիգենը Ստեփանյան, որից հետո ես եւ Կասպարի Պեկյան թատերախումբը 3 տարի ապրեցի, հրաշալի ընկերներ ձեռք բերեցի, հրաշալի ընկերներ, որոնց հետ մինչեւ հիմա ընկերություն եմ անում։ Երևի թե այդ տեսակ երեկո չկա, որ որևէ մեկի հետ կապ չհաստատենք, չզրուցենք, իրար ցավով ապրենք, իրար Իսկ հիմա ինչ է ձեր խորհրդածությունները Լիբանանի վիճակի մասին։ Գիտեք, շատ մեծ ցավ ապրեցի սեպտեմբերին գնացի այցելության Լիբանան տիկնոջս հետ միասին այդ ընկերներիցս մեկի տղայի պսակին։ Ու շատ տխրեցի Լիբանանի համար, գաղութի համար հատկապես մեր, որովհետև իսլամը շատացել էր մեր քաղաքում, Բուրչամուտում, իսլամը շատացել էր եւ հայկական խանութները, որ առաջ կապ չուներ ով է աշխատում, արաբ է, հնդիկ է, հայ է, բոլորը խոսում էին հայերեն առաջ։ Այսօր արդեն համարյա ոչ ոք հայերեն չի խոսում այդ խանութներում։ Այդ խանութների մի մասը արդեն կամ վաճառված է, կամ ռենտով տրված է ուրիշներին օգտագործման եւ մի տեսակ գաղութը խեղճացած է։ Գաղութը շատ խեղճացած է։ Իսկ այս վերջին տագնապները, որ եղան, աշուրացան, կարծում եմ, որ Թուրքիա աջակցությամբ, Թուրքիա միջամտությամբ սյունիները աշուրացան եւ նորից ինչ որ քաղաքական սադրանքներ ստեղծվեցին հայերի գլխում։ Շատ անհանգիստ եմ, շատ տագնապով եմ սպասում։ Երեք նույնիսկ ուղերձ եմ ուղարկել, ֆլեշմոբ ենք անում Լիբանանի շրջանային վարչության աջակցություն որպես համազգայինի, դրա համար ձեզ ասի, որ կապ հաստատեք իրենց հետ բանարեք, անպայման։ Հիմա մեր աջակցության կարիքը շատ ունի, բայց խորքին մեջ ես կարծում եմ, որ եկել է մի դարաշրջան, որ մենք պետք է կարողանանք ռեալ նայել իրականության աչքերի մեջ եւ հասկանանք վերջապես, որ Սփյուռքի գաղթօջախները որքան էլ որ հզոր են եղել ժամանակին,
սկսվել են շատ տկար վիճակում, հետո հզորացել են, բայց հավերժ լինել չեն կարող։ Մենք պետք է ձևը գտնենք, մենք պետք է իրական լինենք եւ կարողանանք դրան լուրջ, որովհետեւ այն սերունդը, որը պետք է հերթական քաղաքացիական պատերազմում Աստված ջանի զոհվի, շատ ավելի թանկ է ինձ համար, քան այն խանութները, քան այն թողները, Աստված, այն եկեղեցիները, որոնք մենք կառուցել ենք այդտեղ։ Այդ երիտասարդները շատ ավելի թանկ են ինձ համար։ Այն երեխաները, որոնք պետք է արդյունք թափեն, որ իրենց պապաները պետք է զոհվեն, շատ ավելի թանկ է այդ արդյունքը ինձ համար, քան այն ենթադրենք ինչ-որ մեկի թանկ ֆաբրիկը, որ ունենք մենք։ Այո, կամ բիզնեսներ, այո։ Այո, ինձ բոլորովին դա հետ էական չէ։ Մենք պետք է ռեալ լինենք եւ կարողանանք ճիշտ որոշումներ կայացնել։ Եվ ժամանակի։ Եվ կարծում եմ, որ վերջին հաշվով մենք որտեղ էլ լինենք, մենք առանց իրար չենք կարող լինել, Վիլմա ջան։ Այո։ Սփյուռքը չի կարող առանց Հայաստանի։ Սփյուռքը կա, որովհետեւ Հայաստանը կա։ Հայաստանը կա, որովհետև Սփյուռքը կա, որտեղ մենք հպարտ ենք, որ կա, մենք աշխարհում հայություն ունենք, բայց մենք պետք է որքան հնարավոր է հայացքներս դարձնենք դեպի հայրենիք։ Հայացքներս դարձնենք դեպի հայրենիք, դեպի մեր երկիրը եւ որքան հնարավոր է ամեն ինչ անենք զորացնելու համար մեր երկիրը, որովհետև մենք ուրիշ ճանապարհ չունենք։ Հավերժությունը Հայաստանի մեջ։ Այո, շարունակությունը Հայաստանի մեջ է։ Որքան էլ այսօր ես հպարտ եմ, որ Ստրասբուրգի քաղաքապետը իմ հայրենակցուհին է, բայց ես շատ կուզեի, որ այդ տեսակ քաղաքապետ ունենայի Վանաձորում, ենթադրենք, իր մակարդակի քաղաքապետ ունենայի Վանաձորում, ունենայի Հրազդանում, ունենայի Երևանում։ Մեր ուժերը մենք այստեղ պետք է մսխենք մեր երկիրը ծաղկեցնելու համար։ Շատ գեղեցիկ ըսիք եւ շատ իրավացի եք Դավիթ ջան, շատ բոլորը։ Այո։ Չէ, շատ լավ ըսիք եւ ճիշտ բան ըսիք։ Ձեր մադը վերքի վրա տերիք։ Եվ կարծեմ ես սկսեցի հենց նրանից, որ ամեն ինչ կսկսվի նաեւ լեզվից։ Մենք շատ շուտով ուզենք թե չուզենք պետք է բոլորս խոսենք արև մտավ ելավ հայերեն։ Գետես արև մտավ ելավ հայերեն։ Այո, կատակով մի քիչ, բայց իրականության մեջ այդ լեզուն արդեն ստեղծվում է։ Այդ լեզուն արդեն ստեղծվում է։ Ուզենք թե չուզենք։ Դե հասկանանք իրար, այսինքն օրինակ ես բնավ հարց չունեմ արևելա հայերենի եւ մեր երեխաները, մեր երիտասարդները որքան Հայաստան գայցել են, այնքան լավ գսորվին արևելա, այնքան լավ կհասկանան արևելա հայերեն։ Ինչու՞ պիտի չհասկանան։ Նույն լեզուն է։ Սփյուռքում եմ լինում, ասում եմ, աման չենք հասկանալ լեզուն, չենք հասկանալ։ Ասում եմ, մեր լեզուն այդքան օտար է, որ չեք հասկանում, անգլերենից օտար է։ Այո, մեկ բան կա, որ երբեմն դուսեր են բարեր, որ շատ կկորդած են, անի չեն հասկանալ, բայց հասկանալի է լավ։ Ինչպես Սփյուռքում օգտագործում են արաբերեն բառեր, անգլերեն բառեր, ֆրանսերեն բառեր, այնպես էլ մեր մշակութային դաշտը ռուսական մշակութային դաշտ է, ուզենք թե չուզենք, մեր ազդեցությունը ռուսական է եղել երկար տարիներ։ Այո։ Դա աստված, որ այս բոլոր տարբերությունները վերանան, այլևս չլա այսպիսի բաներ, անհասկացողություններ, եւ իրոք միակ ցևը, որ մենք աշխատենք իրար հետ, կորձակցենք իրար հետ, փոխադարձ այցելությունները մանավանդ քիչ ավելիով մեր այցելությունները դեպի հայրենիք։ Այնչափ շնորհակալ ենք Դավիթ ջան, այս գեղեցիկ զրույցին համար, այս գեղեցիկ մեկնաբանություններուն եւ գեղեցիկ խոսքերուն համար շատ շնորհակալ ենք եւ հուսամ մեր ագընթիրները հաջիկով լսեցին այս բոլորը, ալան գերեւի երեխան երևի տեխնիկական խնդիր ունեցավ, տեխնիկական կամ երեխան գերեւի։ Այո, երևի։ Բայց շնորհակալ ենք նաեւ Ալայեն, Ալա Սահագյան, Դավիթ Հակոբյան, վաստակավոր թերասաններ, մանավանդ Դավիթ Հակոբյան եւ Ալան շատ դաղանթավոր թերասանուհի, շնորհակալ ենք այս գեղեցիկ զրույցին համար եւ հուսամ կհանդիպենք նորեն, մինչ նոր հանդիպում։ Տասված, ողջույններս բոլորիդ, բոլորդ առողջ լինեք, բոլորը։ Շնորհակալ ենք, սիրելի ներկաներ, շնորհակալ ենք, որ միացաք, նորեն պիտի գրկնեմ, հաջիկ անպայման այցելեցեք մեր YouTube-ի ալիքը, Հարթակ channel կգոչվի
եւ բաժանորդագրվեցեք subscribe բերեք այնտեղ եւ թիրեցեք մեր հարցազրույցները։ Մինչ նոր հանդիպում, ցտեսություն։ Ցտեսություն։ Bye bye. Bye bye.